Washingtonul մեկնարկած հայ-ադրբեջանական բանակցությունները տևեցին շուրջ 4 օր։ Բանակցությունները մեկնարկել են մայիսի 1-ին, որի ընթացքում Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները հանդիպում են անցկացրել նաև ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Բանակցային օրակարգի մանրամասները հայտնի չեն, բայց կան պաշտոնական հաղորդակցություններ բանակցություններին առնչվող գնահատականներ Վաշինգտոնից և Բաքվից։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության փոխանցմամբ նախարար Արադ Միրզոյանը Սալիվանի հետ հանդիպման ժամանակ նշել է, որ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի շարունակական ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի ինքնիշխան տարածքների օկուպացիան չեն նպաստում տարածաշրջանում կայունության հաստատման ջանքերին։ Արտաքին գործերի նախարարը խոսել է նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության խնդիրներից։ Ըստ ադրբեջանական կողմի հաղորդագրության, ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով Հորդականի և Միրզոյանի հետ հանդիպմանը Բայրամովը նշել է, որ Հայաստանի համար կարևոր է հրաժարվել Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ուղված քայլերից։ Ի պատասխան հայկական կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերի բարձրաձայնմանը Բայրամովը ըստ ադրբեջանական ԶԼՄ-ների հայտարարել է, որ այսպես կոչված Ադրբեջանի Ղարաբաղի շրջանում բնակվող հայ բնակիչների վերաինտեգրումը երկրի ներքին խնդիրն է և հակառակորդի միջամտությունն այս հարցում անընդունելի է։ Սակայն հանդիպումից և հանդիպման վերաբերյալ կողմերի իրարից տարբերվող հայտարարություններից հետո ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Սալիվանը Թվիթերում գրեց, որ Սպիտակ տունը ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի առաջընթացը բանակցություններում և խրախուսում շարունակական գերխոսությունը։ Թե բանակցություններում ինչ առաջընթաց է արձանագրվել, ամերիկյան կողմն այդպես էլ չի հստակեցրել։ Մինչ նախարարները բանակցումային Վաշինգտոնում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարություն ազգային ժողով հարց ու պատասխանի ժամանակ հաստատեց, որ Հայաստանի ու Ադրբեջանի բանակցությունները կոնկրետ փաստաթղթի շուրջ են ընթանում։ Այո, կա սեղանին փաստաթուղթ եւ այն փաստաթուղթ է, որ ես առաջարկեցի, որ Տիկին Խամոյանը գա իր բարձրացած հարցից հետո, երբ որ ինքը ասում էր, այդ ինչ դավադրություն ցույց չեք տալիս, թող ասել լավ։ Ես հանձնարարել եմ ԱԳՆ-ին, որ ձեզ հրավիրեն ծանոթացնել, ինքն էլ ասեց, պետք չի։ Հիմա, բայց այդ այնեն չի, առիթ չեմ օգտագործում, էլի ասել, լավ, դե չեք ուզում, ուրեմն պետք չի։ Կարող եք ծանոթանալ։ Այդ փաստաթղթի մեջ ոչ մի նորություն չեք գտնի, որովհետև այս փաստաթղթի մասին ասել եմ հրապարակային այս ամբյոնից, այսինքն թեզերի մասով, ասել եմ մանրամասների մասով, տեքստային տարբերակների մասով կարող եք և Ադրբեջանի ներկայացրածին ծանոթանալ, և կարող եք մեր առաջարկներին ծանոթանալ, մեր ռեակցիաներին ծանոթանալ։ Թե որ փաստաթղթի կամ դրա որ տարբերակի մասին էր խոսում վարչապետը, պարզ չէ, բայց ըստ տարածված լուրերի Ադրբեջանի կողմից առաջարկված փաստաթղթում Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ են ներկայացվում։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը կարողացավ հերքել կամ հաստատել, թե դեռ չի հաջողվում Ալիևին համոզել փաստաթղթից հանել Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ պարունակող ձևակերպումները։ Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդականի միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպմանը, ապա այնտեղ արտգործնախարարը, ինչպես տեսակ, բարձրաձայնել է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հասցեագրման հարցը, ուստի ես ինքնորոշման մասին էի հարցնում, պարոն Խանդանյան։ Գիտեք, ինքնորոշման իրավունքի մասին խոսակցությունը մեր հանրային քաղաքական դաշտում արդեն մի քանի ամիս է ընթանում է, և այս մասին բավականին մանրամասն խոսել է վարչապետը վերջերս, ընդհանրապես ինքնորոշման իրավունքի պաշտպանության շուրջ տեղի, վերջին 30 տարվա և հատկապես վերջին 15 տարվա բանակցությունների ընթացքում ինքնորոշման իրավունքի բանակցություն համար բանակցությունների վերափոխումները, վերաձևակերպումները և խնդիրները, ուստի այս պահին մենք պիտի, կարծում եմ, արձանագրենք
այսօրվա խնդիրը, որը Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության խնդիրն է, իր իրավունքների խնդիրն է, և առաջարկենք այդ խնդիրները հասցեագրելու ուղղությամբ։ Անդիմությունը վատատես է Վաշինգտոնյան բանակցությունների հարցում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանն ասում է՝ լուրջ մտահոգություններ ունեն։ Իշխանությունների առաջարկած փաթեթային լուծումը փաթեթային կապիտուլյացիա է։ Ամեն ինչից հրաժարում, ամեն ինչը մոռացություն, ամեն ինչ ուրանալ, դրա մեղքերը իհարկե ձախողումների բոլոր մեղքերը նախկինների վրա բարձել և ստեղծել ինչ-որ մի պետություն, որի ապագան իրանքերս քիչ են պարտերացնում։ Պատիվ ունեմ խմբակցությունից մարդու իրավունքների և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը բանակցություններից մեծ ակնկալիքներ չունի։ Մեզնից շատ խոսում է Ֆրանսիայի նախագահ Արցախի ինքնորոշման մասին։ Նաև Գերմանիայի կանցլերը խոսեց, նաև ԱՄՆ-ում մի քանի կոնգրեսականներ նախագիծ են անում։ Այ եթե մենք կարողանանք մեր միջազգային գործընկերների խոսույթը, քաղաքական խոսույթը վերածել իրավական ձևակերպումների, մենք կունենանք առաջընթաց։ Մինչ Հայաստանում խորհրդարանական ուժերը փորձում են հասկանալ Վաշինգտոնյան բանակցությունների ազդակները, այս ընթացքում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հերթական սպառնալիքները և պահանջներ հնչեցրեց։ Նրա հիմնական պահանջն այն է, որ Հայաստանը պետք է հայտարարի, որ Արցախն Ադրբեջանի մաս է։ Միջդեռ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ Արցախի միջազգային կարգավիճակի փակելու որևէ պայմանավորվածություն չի եղել։ Նա նշել է, որ Արցախի կարգավիճակի հարցը միջազգային առումով շարունակվում է չլուծված մնալ։ Բանակցությունների ավարտին ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը տեղեկացրեց, որ գրանցվել են շոշափելի առաջընթաց և խաղաղության համար ձայնագիրն արդեն շատ մոտ է։ Իսկ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարեց, որ Հայաստանին ու Ադրբեջանին չի հաջողվել որոշ հարցերի շուրջ համաձայնության գալ։ Ըստ հաղորդագրության, խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին երկկողմ համաձայնագրի նախագծի որոշ հոդվածների շուրջ ունեցել են փոխհմբռնման առաջընթաց։ Միևնույն ժամանակ արձանագրելով, որ մի շարք առանցքային հարցերի շուրջ դիրքորոշումները մնում են տարամետ, նաև հայտնի դարձավ, որ Միրզոյան Բայրամով հաջորդ բանակցությունները տեղի կունենան Ռուսաստանում։ Ալիևն ասել էր մայիսին. Երևանից միայն հաստատում են, բանակցություններ նախապատրաստվում են, բայց թե երբ կկայանան, դեռ չեն հստակեցնում։